Ավագ չորեքշաբթին ամենատխուր օրերից մեկն է քրիստոնյաների պատմության մեջ, որովհետև Հիսուս Քրիստոսի 12 առաքյալներից մեկը Հուդա Իսկարիովտացի անունով որոշեց լինել ոչ թե առավել մարդասեր ու աստվածասեր, այլ առավել դրամասեր։ Եվ ճանապարհ էր փնտրում, թե ինչպես կարող էր իր տիրոջը, իր վարդապետին մատնել։ Եվ այդ օրը Հուդան գնում է հրեա օրենսգետների, փարիսեցիների մոտ եւ խոստանում է, որ իր վարդապետին ինքը կմատնի, եւ իրենցից հարցնում է, թե ինչ կարող եք դրա դիմաց ինձ տալ։ Եւ նրանք նրան խոստանում են 30 արծաթ։ Եւ Հուդան, վերցնելով 30 արծաթը, հարմար ժամանակ է փնտրում իր տիրոջը, իր վարդապետին նրանց մատնելու համար։ Եւ մեծագույն ցավը լինում է այն, որ ինքն իր սիրելի վարդապետին մատնում է հենց սիրո նշանով, համբույրով։ Եւ այսօրվա ամբողջ խորհուրդը մեզ հետեւյալն է, որ մեր կյանքն ապրենք առավել մարդասեր, առավել աստվածասեր, հեռու լինենք նյութական գայթակղություններից եւ ինչ որ ունենք, այդ ամենի համար փառք տանք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։